որովհետև շատ կարևոր է ու իմ համար չի։ Այս վիդեոն տեսաք շատերդ ու իմացա նոր, որ մեր փողոցի տղա է как раз։ Էս ինչ կադրեր տվել մեր փողոց, հայ մարդ Արտաշատում, Կրուպսկայա փողոցի տղա է։ Ու իր խանութն է առաջվա Կրուպսկայա, հիմիկվա Սամվել Հակոբյան փողոցն է։ Նոր իմացա, որ նեղում են արդեն էս տղուն, արդեն եկել են խանութ ուզում են փակեն եւ այլն եւ այլն։ Խնդրում եմ տարածեք ու եթե մարդիկ կան, որ փաստաբաններ, ինքնանք փաստաբան են կամ ընկերներ ունեն, գնացեք էս տղու ինչ որ մի ձևի օգնեք։ Խի եմ ասում գնացեք, ես էլ կգնայի, պրոստը ես ըտե չեմ։ Դրա համար ես իմացա, ասի ով ա, ուզում եմ այդ տղուն տենամ, իրա ցավը տանեմ իսկականից, որովհետև ինքը կարգին ճիշտ տղա է, այսօր ով ուղարկեց այս վիդեոն, իրան էի ասում, ասում էի, սաղ օր այսօր սպասում էի, որ մեկս էս մի բան անի այսօր, էս տղեն արեց, էնը մեր Արտաշատում ապրի ինքը, ցավը տայ, բայց իրան պետքա սենց նեղ պահերին ինքը իրա սրտով է արել ա, պետքա մարդիկ գնան իրան սատարեն, ինչ-որ մի բանով օգնեն։ Էլ եմ ասում, խնդրում եմ համ տարածեք, համ էլ ինչ որ մի բանով որ կարա գնացեք օգնեք, եթե պետք է իմանաք ով ա, ես կարամ գտել եմ արդեն ով ա, կարամ ասեմ ով ա, բայց հեշտ ա, որովհետև հիմա արդեն սաղ Արտաշատը գիտի իրան, ու էլ եմ ասում, այդ թուրքերը, ուրիշ բառ չեմ կարող ասեմ, հիմա Արտաշատում էլ է թուրքերը ընկած են այս տղու հետևից, սենց այն շակալները, որ ելնում են, զզվելիս, էս կեղտոտ, այն, նու պատկերացրեք իր ձևի թարախ արդեն, այ դրանք ընկել են այս տղու հետևից, ինքը չի թողել, լավ արը չի թողել, իրա խանութն ա, չի ուզում ինչ որ մեկը մտնի, ինչ որ մի հատ մեկի վրից հոտ ա եկել, չի ուզում որ ինքը մտնի իրա խանութ, ինչ, խե գնացի, արա, այ կռիս շակալներ, ուզում ես տղուն նեղեք։ Լավ արե, ինքը իրա խանութն ա, չի ուզում որ դու մտնես, դու ով ես որ մտնես իրա խանութը, իմ խանութն էլ լինի, ես էլ չեմ թողի, կյանքում չեմ թողի։ Ես հիմա երազում եմ, որ հիմա Հայաստանում էլ ինչ-որ միտեղ գնայի, իրան սենց մի հատ պատասխան տայի։ Ու բոլորը, ով որ ուզում ա, պիտի այդ դուխը կարենա ունենա, որ անի իրա սրտի ուզած, ոչ թե վախենա, ասի, աման, էսի կանեմ, էնի չեմ, էսի կկորցնեմ, էսի, էսի ինչ կլինի։ Դրա համար պիտի բոլոր մարդիկ, ով որ կարան, ինչ-որ մի ձևի սատարեն իրար։ Դրա համար էլի եմ ասում, խնդրում եմ, համ տարածեք, որ արդեն էս տղու վրա ճնշումներ կա, որպեսզի չկարանան էլ ճնշեն, համ էլ ով կարա, ինչով կարա, թող օգնի։ Գնացեք Արտաշատ, պրոստը իրան տեսեք, ախպեր, եթե մոտիկ եք, գնացեք պրոստ տեսեք, կամ ինչ որ մի ծառայություն կարաք առաջարկեք, փաստաբանեք, իրան իրավունք չունեն ոչ մի բան անեն։ Բայց դե գիտեք Հայաստանում ինչ իրավիճակ ա հիմա, ինչ պիտի ուզենան սարքեն իրա գլխին, պիտի էս գործողությունները չթողենք, որ պատժվեն, չթողենք, որ սխալ վրեգները գործ սարքեն, որ մարդիկ կարենան իրանց սրտի ուզածը ասեն։ Օգնենք ախպեր էս տղուն, ժողովուրդ, օգնեք, հեն ա եկել ա պահ, օգնեք էլ, հավայի խոսալու ժամանակը չի։ Հիմա ինձ օգնելու պահ, ես էլ իմ ձևով եմ օգնում, օքեյ, սրանով, տարածելով եւ այլն, ինչով կարանք, սաղս պիտի օգնենք։ Ու էթամ հեսա, հենց էթամ առաջին էթալեմ նոր ընկերոջս էլ ասի, տենց կտա։ Ասի, մի հատ քթի ով ա, հենց ոտս դնեմ Հայաստան, առաջին էթալու եմ էդ տղուն տենամ։ Իրա ցավը տանեմ, իրան ու ամեն ձև ինչ որ, ինչով որ կարանամ, ես իրան поддержка եմ անելու։ Ու բոլորս պիտի անենք, որովհետև էս ձևի մարդկանց կարոտ ունենք։ Մարդիկ արդեն, այն մարդիկ, ով որ մի քիչ դուխ ունի, որ կանանք դուխ տանք, որ իրա սրտի ուզածը ասի։ Դե չէ, սա, հա, տենց ենք մտածում, բայց չենք ասում, արած տակները լցրած պամպերսով ֆրֆռում են, որ ինչ։ Նենց որ օգնեք, ընկերներ ջան։ Ձեր վրա է հիմա հույսը։